Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am.kaykum։ Մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, որոնցից ոչ մեկը կարևորագույն խնդիրներից լուծում չի ստացել այս տարիների ընթացքում։ Ի պատիվ Նիկոլ Փաշինյանի Հայաստանում տեղի ունեցավ այո բեկումային, բառացիորեն բեկումային process, որի ընթացքում հաջողվեց մեր ժողովրդին իր գլխավորությամբ իշխանության ղեկից հեռացնել հանցագործ մի մեծ խմբավորման։ Բայց ինչ ունենք հիմա և ինչ ենք ուզում, հստակ քաղաքացիներից միշտ թաքցվելա նախկին իշխանությունների կողմից, նրան նախորդած իշխանությունների կողմից, ես դա նույն բուրգն եմ համարում, և իրենց Սպուտնիկ քաղաքական ուժերի հետ միասին, իրենց սպասարկող քաղաքական ուժերի հետ միասին, թե ինչ թալան է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Ցանկացած եղանակով, լրատվամիջոցներով, տարբեր կենտրոններով, փողաբաժանությամբ, այո, աճաճրում աստիճանները ջարդվել էին փողբաժանելու հերթից, ով չի դա իմանում, և հարևան գյուղերում նույնպես, դա չպտի վախենալ ասելուց, և ինչի էին դա անում, դա անում էին, որ լրացնեն ժողովրդին և կարողանան իրենց քվեն, ծառայեցնեն իրենց շահին, կեղծ քվեն։ Մեզ բոլորը ճանաչում են, մեր ընտանիքի մասին է խոսքը նաև, մեր ընկերների մասին է խոսքը, մենք կյանքում ոչ աշխատելուց ենք խուսափել, ոչ էլ երբևիցե ուրիշի ունեցվածքի վրա աչք ենք դրել։ Կա հստակ մի հարց, մենք ուզում ենք ապրենք մեր հայրենիքում, մենք ուզում ենք ապրեցնենք մեր հայրենիքում, մենք ուզում ենք մեր հայրենիքը շենացնենք և դարձնենք ամենացանկալի երկիրը մոլորակի վրա։ Ինչ է գողացվել, Հայաստանի բյուջեն 2.5 միլիարդի կարգի է, մի փոքր ավել, երբեմն տվերը միշտ չի ճիշտ լինում, Հայաստանի համախառն ներքին արդյունքը, այսինքն բոլորի ստեղծած արժեքը 11.56 միլիարդ դոլար է, միայն 10 ընտանիքի կողմից Հայաստանից վերջի 20 տարին գողացվել է 10 միլիարդ և ավել դոլար, և դա այլևս անհերքելի փաստ է միջազգային ֆինանսական կառույցների կողմից ամրագրված։ Հիմա ասում են, չի կարելի ցնցում անել, իհարկե Հայաստանը ցնցումների ժամանակ չունի, բայց այդ գողոն ով պետք է հետ բերի, դա ժողովրդից գողացված փողն է։ Ասում են, թոշակը չենք կարող բարձրացնել, բյուջեն թույլ չի տալիս, բայց այդ գողոնը որ բերես, Հայաստանում 35%-ից ավես ստվեր կա, ինչ է նշանակում ստվեր, պատերացրեք ընտանիքում մեկը փողը առանձին պահումա և չի օգտագործում ընդհանուր կարիքներին։ Հայաստանի ընդհանուր ստվերը կազմում է 3.5 միլիարդից ավել, որովհետև 30%-ից ավելա, մոտ 4 միլիարդ, միայն դրա հարկահանությունը 1 միլիարդից ավելա, գրեթե մեր բյուջեի կեսը։ Հիմա ես ասում եմ ինչ ենք անելու մենք, մենք Դաշինքը լինելով ազգային ժողովում, նույնիսկ 10 պատգամավորով ապահովելու է, որ չկարողանա ոչ մի իշխանություն չբարձրացնի թոշակը, առնվազը 25%-ով, դա մեր պայմանն է, այդ գյուղամեջում կգամ ու բոլորի աչքի առաջ կանգնեմ ու կասեմ, մանկավարժների աշխատավարձը, բժիշկների աշխատավարձը, պաշտպանության ոլորտի սպայական և ենթասպայական կազմի հենց առաջի տարին 25%-ով բարձրացնել, որտեղից, միշտ հարցնում են, բոլորն էլ ուզում են բարձրացնել, բայց բոլորն էլ չեն կարողանում գողոնը վերադարձնել, բոլորն էլ չեն կարողանում ստվերը վերացնել։ Նորից եմ ասում, ի պատիվ մեր հայրենակցի Նիկոլ Փաշինյանի, Հայաստանում բեկում է տեղի ունեցել, հանցագործները հեռացված են իշխանությունից, բայց նույն Նիկոլ Փաշինյանի և իր կառավարության կողմից այս պահին չի վերացվել ստվերը։ Ես լիահույս եմ, որ կվերացնեն, բայց չի վերացվել, չի վերացվել մոնոպոլիան,
3 ժամ առաջ օրը Հայաստանում մի կառույց կա, ես զարմանում եմ, որ դրա ղեկավարը միջև հիմա կա, Շաբոյանի մասին է խոսքը, մոնոպոլիաների դեմ պայքարող կառույցն է, կամ համակարգող, որ չառաջանան մենաշնոր։ Թվերը հայտարում, ասմա պեսոկի մենաշնորը 94%-ից իջել է 78%, ոնց որ մարդկանց ձեռ առնեն։ Հայաստանում խոշոր, եկամտաբեր, տնտեսական ուղղությունները գտնվում են նույն ընկերությունների վերահսկողության տակ։ Ես չեմ ասում մեծ ցանցեր ունեցողներին, ստիպենք, որ իրենց ցանցերի դիրքային առավելություն չօգտվեն։ Ես ասում եմ, օրենքով պետք է նրանց պարտադրել, որ նոր սկսնակ ներմուծող գործարարին հնարավորություն տան նայել իրացնի, առանց վաճարքի ցանցի իրացում չկա, առանց իրացման ներմուծում չկա։ Մյուս կարևոր խնդիրը, մենք հստակ պատասխանատու կերպով հայտարում ենք, միջև 10 տարեկան երեխաների անվճար բուժում պետության կողմից։ Մենք հստակ ասում ենք, որ ցանկացած կենսաթոշակի անցած Հայաստանի Հանրապետության քաղաքացի պարտադիր անվճար բուժում պետք է ստանա։ Որտեղից այդ փողերը? Այդ փողերը այն 1 միլիարդում են, որ ստվերում են։ Հայաստանում ունենք մի հատ շատ կարևոր կառույց, կենտրոնական բանկը։ Միջև այսօր ոչ մի կառավարության օրոք կենտրոնական բանկի եկամուտները չի ուղղվել և չի ուղղվում ժողովրդի կենսամակարդակին ուղված սոցիալական ծախսերի, կրթության, առողջապահության ոլորտ։ Իսկ ընդ աշխատավարձներ կա, օրինակ 5 միլիոն դրամ, ես կողնակից եմ, որ բարձր աշխատավարձ լինի, Սեր Աստծո, որպես ազատական մարդ, եւ պատասխանատու կերպով ասում եմ, որ դա կենտրոնական բանկի խնդիր է եղել, դա բոլոր կառավարությունների, բոլոր վարչարարների, բոլոր գողացողների անձնական մոտեցումն է եղել։ Կենտրոնական բանկում չեն որոշում այդ խնդրին ինչ լուծում տան, դա տնտեսական քաղաքականություն իրացնողներն են անում։ Շատ են ինձ ասում, խիստ բաներ չբերեք, չասենք։ Բա ինչ անենք, ինչքան սպասենք, ում սպասենք, սպասելու տեղ չկա, ժողովուրդ ջան։ Ես աճուկով քաղաքականության չէի զբաղվի, եթե Հայաստանում շատ-շատ խնդիրներ կան, որոնք չլինեին։ Աճուկով կզբաղվեի գիտությամբ, այլ ոլորտով։ Հավատացած եղեք, դա շատ անկեղծ եմ ասում։ Իմ ընտանիքը միշտ չի եղել կողմ, որ ես լինեմ քաղաքականության մեջ, որտեղ որպես կանոն դրանից միայն տուժելա։ Ում համար այստեղ գաղտնիք, որ երբորս ձերբակալեցին միայն նրա համար, որ ես քաղաքականության մեջ եմ, միայն դրա համար, ով չի հիշում, թե ինչ գործարքներ էին ինձ առաջարկում նույն երբորս ձերբակալության ժամանակ, որ այստեղ կանգնացա։ Բայց ես հպարտ եմ, որ եղբայրս պատվով տարավ իմ պատիվը և չընկրկես դրա համար, այլ հակառակ ասես, դու քո գործը շիտակ, ուղիղ, ոնց կանք այդպես լինենք, կամ մեկը, որ կարա ասի, ես մի անգամ ուրիշ բան եմ ասել, մի ուրիշ անգամ ուրիշ բան արել, թե ձեզ թվում ա, կներեք, ես չէի կարա իշխանությունների հետ ավելի լավ հարաբերություններ ունենայի, քան այն թալանչինները։ Բայց հավատացած եղեք, ես լուսահոգի մորս աչքերին է ժանակ չէի կարա նայեմ, ես հորս չէի կարա պատասխանտամ, բոլորդ գիտեք դա։ Ինչի եմ սա ասում, ես միշտ աչաջրում, բնականա, տոնուսս բարձրանում, բայց կա մի կարևոր հանգամանք, ես վատ աչաջրեցի, վատ հայ չեմ ճանաչում, հային վատ վիճակի մեջ են գցում, հավատացած եղեք, ոչ մեկը վատ մարդ չի, նրան ստիպում են, հասցնում են այդ վիճակին, հասցնում են, որ կառավարելի լինի, ասում են պրոֆեսիոնալ բանակ հնարավոր չի սարքել, ով է այդ լոլորներն ասում, թվերով ցույց տամ ոնց կարան սարքել։ Նոր պարոն Սարգսյանը հստակ ասեց, 20,000 զինվորն այդ խնդիրը լուծում է, պատերազմի մասնակից տղերք են կանգնած, մեծ փորձ ունեցող, սահմանում Սայատնովա փողոցից բերած 18 տարեկանը երիտասարդը լավ կպաշտպանի, թե մեր տղերքը, աշխատատեղ չկա, ընդամենը ճիշտ ֆինանսների բաշխման հարցը։ Շատերն ասում են, բերեք աշխատատեղերի չխոսենք, ես Իջևանի համարել եմ հաշվել,
իմ ընկերների հավատացեք համաշխարհային մակարդակի տնտեսագետների հետ, անուններով կասեմ դեպատների ժամանակ, Իջևանում 3000 աշխատատեղը անգործ մարդ չի թողի, իսկ Իջևանում 3000 աշխատատեղ ստեղծելը խնդիր չի, Հայաստանն էլ Իջևանից ավաղկացած տարբեր, վերջին հաշվում ունենք 10 մարս և մայրաքաղաք, բնականաբար նոր մոտեցումա պետք, ֆինանսները հենց այնպես չեն գալի, պետք է ապահովել, երաշխավորել, մենք գտնում ենք, որ պետք է պետական մակարդակով ստեղծվի ներդրումները հովանավորող, ներդրումները երաշխավորող հիմնադրամ, ինչ է դա նշանակում, որ օտարերկրյա հայը կամ օտարերկրյա քաղաքացին կամ Հայաստանի քաղաքացին, եթե ինչ-որ ոլորտում ներդրում է անում, պետությունը դա երաշխավորի, այդ փորձը աշխարհում կա, և մի կարևոր կետ, եթե մեր ծրագրային կետից եմ ասում, ցանկացած տնտեսավարող Հայաստանում 10 միլիոն դոլարի ներդրում է անում և 100 աշխատատեղ ստեղծում, նրան 5 տարի ազատել հարկերից, մյուս կարևոր հարցը, մեր տնտեսագետներից մեկին տեսա, հիշեցի, Հայաստանում կուտակային, կեսաթոշակային կուտակման օրենքի, չարչարված օրենքի, մի քանի անգամ ժողովրդին խափված օրենքի հետ կապված, որ եկան ասին մենք կանենք, հեսա կտեսնեք կանենք, հետո եկան ասին չենք կարող անենք, չենք կարող անենք, ասեք չենք կարող անենք, ուրեմն մի ասեք կանենք, պարտադիր բաղադրիչը հակասահմանադրական է, մենք գտնում ենք, որ պարտադիր բառը պետք է հանվի, Հայաստանում մենք չունենք այն վիճակում քաղաքացիներ, մեծամասնությամբ ինիգատի ունեմ, որոնք կարողանան այդ վճարներն անել, 1000 դրամը խնդիրալուծում, տրանսպորտի խնդիրալուծում, դեղի խնդիրալուծում, հացի խնդիրալուծում, մյուս կարևոր հարցը, խիստ ծրագրային հարցա մեր համար, որ պետական մակարդակով պետք է վերահսկվի այն առաջին սպառման 15 ապրանքների գնագոյացումը, որոնք առաջին անհրաժեշտության ապրանքներ են, այդտեղ էլ է բաց թողի շուկան, օրենքներով պետի կարգավորվի, հաջորդ խնդիրը, այսօր նոյեմբերանում մի շատ հարգաժամարդ ինձ հարցնում է, կարողա որ քիչ պատգամավորների թիվ ունենակ, ասեք չկարողացանք դա անենք, ասում եմ ոչ, մենք 10 պատգամավորով, իսկ առնվազն 10 լինելու ենք, ապահովելու ենք, որ այդ բոլոր ծրագրերը իրականություն դառնա, մենք այլևս ապրում ենք պարլամենտական երկրում, պարլամենտը հստակ լծակ է, դա խոսելու համար չէ, դա նաև խոսելու և գործելու համար է, դա պատասխանատվություն իր վրա վերցնելու համար է, և հավատացնում եմ ձեզ, որ մենք դա ապահովելու ենք, նախկին ազգային ժողովում էլ մի փոքր ընդդիմությունը այդ մեծ ֆրակցիային դողի մեջ էր պահում, նույն Նիկոլ Փաշինյանը, գիտեք, այսօր մի վիճակում ենք հայտնվել, որ հանրապետականներն ասում են, գիտեք մենք ենք ընդդիմություն, որովհետև մենք դեմ ենք, այդ տղեք ջան, դուք ինչ իշխանություն եք եղել, որ ինչ ընդդիմություն լինեք, մի առաքելություն ունի հանրապետականը, իրենց շարքերից գողացողների գողոնը նախ վերադարձնել ժողովրդին, այնուհետև ժողովրդի հետ խոսել, խոսքս չի վերաբերվում հանրապետական գրված մարդկանց, համայնքների ղեկավարներ կան, տարբեր պաշտոնյաներ կան միջին օղակներում, որոնք ստիպված հանրապետական են կոչվել, խոսքս վերաբերվում է այն հանցագործներին, ովքեր երկիրը հասցրել են այսօրի, մյուս քաղաքական ուժերին, ոչ մի քաղաքական ուժի չեմ ուզում վիրավորեմ, բայց եթե քաղաքական ուժը եղել է սպասարկողը հանցագործ ռեժիմին, առնվազն թող ներողություն խնդրի ժողովրդից, նոր սկսի նոր գործընթացը, ժողովուրդ իրոք այլևս հնարավոր չի սպասել, Հայաստանը սպասելու ժամանակ չունի, հայ շինականը սպասելու ժամանակ չունի, որ իր որդին հեռավոր արևեքից կամ հյուսիսից դեղի կամ հացի գումար ուղարկի, հայ գիտնականը այլևս հյուծվում է, որովհետև այն աշխատավարձը, որ մենք տալիս ենք ուսուցչին, բժշկին, գիտնականին,
դա նույնիսկ ուղակի վիրավորական է, այո վիրավորական է։ Գիտեք, եթե մենք չապահովենք կրթություն, մենք չենք ունենա գրագետ, մենք չենք ունենա պոտենցիալով այն քաղաքացին, որը կկերտի մեր ապագան։ Եթե մենք չունենք բժշկին վճարենք, մենք ո՞նց պետք է առողջ լինենք։ Եթե ձեզ ոչ մեկը չփորձի խափի ու ասի դրանք հնարավոր չեն, ես պատասխանատու հայտարարում եմ, Հայաստանում չլուծվող հարց չկա։ Հայաստանը երկու կարևոր խնդիր ունի՝ անվտանգության եւ ֆինանսների, այսինքն աշխատատեղերի։ Հայաստանում շատ կար ժամանակ հետո կարելի է այդ աշխատատեղերը ստեղծել։ Մենք 10 հոգով պարլամենտում ստիպելու ենք նաև մյուս քաղաքական ուժերին, թեկուզ ես վստահ եմ մենք 10-ից շատ կլինենք, որ ուղղակի չկարողանան խուսափեն եւ կան այդ խնդիրների հանգուցալուծմանը, այդ թվում կառավարությանը։ Այո, լինելու ենք ուղիղ ընդդիմախոսը, բովանդակային, գաղափարական եւ ցույց ենք տալու այն ճանապարհները ռացիոնալ, որոնք այդ խնդիրները կլուծեն։ Մարդու կյանքը կարճ է, չի կարող անդադար սպասի։ Մյուս կարևոր խնդիրը, Հայաստանի հանրապետությունում միջ պետական ճանապարհներից բացի միջամարքային ճանապարհներ գրեթե գոյություն չունեն։ Մենք բոլորս հիշում ենք, թե ԵՊՀ-ից հետո գրեթե ճանապարհներ չսարքվեց։ Հայաստանում 3 տարում մենք բոլոր միջամարքային ճանապարհները կստիպենք, կձևակերպենք այն մեթոդները, որով կարելի է լուծել։ Ասում եմ հիմա որտեղից։ Շատ պարզ թվաբանություն է։ 1 միլիարդը ստվերից բերելով, մենաշնորը վերացնելով, կենտրոնական բանկի հսկայական կուտակած գումարների հաշվին եւ օտար երկրյա ճիշտ ներդրումների հաշվին, Հայաստանում ճանապարհաշինությունը կարելի է դարձնել շատ շահավետ, նույնիսկ բիզնես։ Ու կարողանում համբերեմ, որ մեկը կանգնում է ու ասում, օրինակ, Հայաստանում աշխատավարձերը բարձրացնել չի հնարավոր չի։ Ու այդտեղ ասեն, գիտեք, դա հնարավոր չի։ Այնքան ասել են, որ ժողովուրդ դրան սովորի։ Ժողովուրդ բայց ո՞նց է հնարավոր, որ իրանք շատ լավ կարող են ապրել։ Մեկը ես շատ լավ ապրում եմ։ Բայց կյանքում պետական որևից է կառուցից 20 լիտր բենզին մեքենայի մեջ լցրած չկամ։ Առիթ չեմ էլ ունեցել, ժողովուրդ ջան, որ լցնեմ։ Համասարանում բենզին չեն տալիս։ Բայց դա չի խնդիրը։ Եթե մարդն իր ուղեղը, իր հնարավորությունը, իր աշխատասիրությունը ներդնում է ճիշտ աշխատանքի մեջ, երկինն էլ առաջ գնում։ Եվ ավարտում եմ հետևյալ կոչով։ Միևնույնն է, գիտեք, ես ինչքան եմ ձեզ սիրում, ինձ մեկ-մեկ իհարկե թեթև շատ չէ, տխրեցել է, որ մեր գյուղում ձայները շատ չի եղել, բայց հավատացեք, դրանով իմ վերաբերմունքը չի փոխվել, որտեղ իմացել եմ, որ ժողովրդի հետ տարբեր մեթոդներով աշխատել են։ Ինձ համար ամենամեծ հպարտությունը ձեր աչքերին, պարզ աչքերով, ուղիղ նայելու հպարտությունն է եղել։ Եվ ձեր բոլորի այն ջերմությունը, որ այսօրվանից սկսած ես ամբողջ ընտրաշավի ժամանակ վստահ եմ, մենք մեր թիմով կզգանք։ Շնորհակալ եմ բոլորիցդ։